Սիրելիներ, պահքին ընդառաջ հայ առաքելական եկեղեցում իթիվս այլ ընթերցումների ընթերցվում է նաև Եսայի մարգարեի 58-րդ գլուխը մարգարեության, որը որ իր մեջ խորհրդաբանորեն շատ նման է մեր այսօրվա օրերին, մեր այսօրվա հոգեվիճակին եւ նաև պահեցողության ձևի հորդորն ունի, որը որ ցանկացա մի փոքր խմբագրումներով ներկայացնեմ ձեզ։ Աստված Եսայի մարգարեին ասում է, որ գնա եւ ժողովրդին պատմի իրենց մեղքերի մասին, ասելով թե ամեն օր ինձ են փնտրում եւ ցանկանում ճանաչել իմ ճանապարհները։ Կարծես թե մի ժողովուրդ են, որոնք միշտ արդարություն են գործել եւ իրենց աստծո իրավունքները երբեք զանց չեն առել։ Կարծես թե այսպիսի ժողովուրդ են։ Իրենք այնպիսի պահանջներ են ներկայացնում, որ կարծես թե իրենց ամբողջ կյանքը միշտ արդար է եղել, երբեք աստծո պատվիրանները զանց չեն կարել, երբեք մենք այս 30 տարի աստծո պատվիրաններին համապատասխան եւ նախանձախնդրորեն պահելով այս 30 տարին ապրում ենք եւ այսպիսի նկարտումներ ենք եւ պահանջներ ենք ներկայացնում աստծուն։ Ահա եկել են, ասում է Աստված, եւ իրավունք են ուզում, արդարություն են որոնում, այնպես կարծես թե իրենք այդ մարդիկ են։ Մենք պետք է զուգահեռները լավ կարողանանք հասկանանք, այդ ինչպես է, ասում են նրանք, ծոմ պահեցինք եւ դու չտեսար, մեզ զրկանքների ենթարկեցինք, բայց դու չիմացար։ Այստեղ մենք տեսնում ենք աստծո ժողովրդին, որը որ ծոմ է պահում, ճգնությունների է գնում, մարմնական ճգնությունների, տարածիորեն փորձում է որոշ հուդայականություն պահել, հին ուխտի օրենքը պահել եւ այլն, սակայն իրենք գոնե խոստովանում են, որ Աստված իրենց չտեսավ։ Մենք էլ այսօր նույն ձևով ասում ենք, մենք եկեղեցիներ կառուցեցինք, մենք այդքան աղոթում ենք, մենք այս ենք անում, այն ենք անում, սակայն Աստված մեզ չլսեց։ Սակայն դա Աստծո խոսքի համաձայն կեղծ է։ Մենք մեզ ներկայացնում ենք այնպես, կարծես թե Աստծո պատվիրանները պահող նախանձախնդիր մարդիկ ենք եւ իրավունք ենք պահանջում Աստծուց, բայց այնինչ մեր կյանքի բոլոր օրերում եւ մեծամասամբ Աստծո պատվիրաններից տեղյակել չենք։ Եւ Աստված պատասխանում է. Ձեր ծոմապահության օրերն ձեր ցանկություններն եք կատարել։ Մսից հրաժարվել եք, մսին փոխանցող բուսական այլ բան եք կերել, ձեր ցանկություններից ընդհանրապես չեք հեռացել, ձեր բարկությունը, ձեր մեծամտությունը, ձեր հպարտությունը, ձեր եսասիրությունը երբեք էլ ձեզնից չեք մերժել, դե լավ, պահք եք պահել, ծոմապահության եք գնացել, բայց ձեր ցանկությունները, ձեր մեծամտությունը, եսասիրությունը երբեք էլ ձեզնից չեք մերժել։ Չեք մտածել մեր արարքներից որն է պատվիանին համաձայն, որն է պատվիանին հակառակ։ Կսկից եք պատճառում ձեր ենթականներին, հակառակության եւ կռիվների մեջ եք տկարների հետ եւ բռնցքահարում եք նրանց։ Եկեք տեսնենք, այսօր մտնենք ցանկացած հաստատություն, մարդիկ, աշխատող, իրոք աշխատող մարդիկ, ինչպես ժողովուրդն է ասում, շանքից ջուր են խմում, իրենց մեկ կոպեկը աշխատում են ճակատի արդար քրդինքով, աշխատասեր մարդիկ, եւ արդյոք սա կսկծալի չէ։ Այսօր գրեթե բոլոր հաստատություններում մարդն ավելի շատ է լինում, քան իր զավակի հետ։ Այսօր սեփական հիմնարկ ձեռնարկություններում մարդիկ արդյոք չեն շահագործում, բնականաբար շահագործվում են։ Կսկից եք պատճառում, ասում է, եւ ովքեր որ տկար են, նրանց հակառակվում եք, նրանց բռնցքահարում եք, այսինքն ձեր իշխանությունը միշտ էլ օգտագործում եք։ Պահք է պետք պահել նաև մարդը, իր հնարավորությունից մի քիչ պահք պահել, իր իշխանությունից պահք պահել։
Իսկ իմ ինչին են պետք այդպիսի ծոմապահությունները, ասում է Աստված, ինչին են պետք ասում այդպիսի ծոմապահությունները, է մի կեր, սաղ կյանքդ էլ մի կեր, քուրց հագիր, սաղ կյանքդ քուրց հագիր, դար դրանով Աստուն ինչ, եթե այ այն հարևանը, որը որ Աստծո զավակն է, որի համար որ Աստված իր կյանքը տվել է, այսօր գտնվում է շրջափակման նեղության մեջ, սակայն դու էլ իր հետ գտնվելով շրջափակման մեջ, այո, քո հնարավորությունը քեզ թույլ է տալիս աստղաբաշխական գներով որոշ բաներ առնել, դնել քո սեղանին, վաղն է պարծենալ, թե այ ես ունեմ, այն ունեմ, աշխապ աստղաբաշխական գներով բերել եւ ասել, կարում եմ իմ գինը սայի եւ այլն եւ այլն, եւ մոռանալ մեր դրացում, եւ Աստված ասում է, պահ պահիր, իմ ինչիս է պետք քո պահած այսպիսի պահքը, ուստի դուք գալիս բողոքում եք ինձ, եւ ես չեմ լսելու ձեզ, այո, մարդիկ գալիս են, ասում են, դե պակաս քրիստոնյա ենք, Աստված մեզ ինչու չի լսում, Աստված չի լսելու մեզ, ինչքան էլ որ մենք կարծենք, որ մենք Աստծո ժողովուրդ ենք, մեր կարծածը իր տեղը, իրականությունը իր տեղը, Աստծո ժողովուրդը ժառանգաբար չէ, ինչպես որ Աբրահամի որդիները հրեաները չեն, որոնք որ ժառանգաբար գենետիկորեն գալիս են Աբրահամից, այլ նրանք են, ովքեր որ Աբրահամի հավատն են կրում, նույնպես եւ Գրիգոր Լուսավորիչի քրիստոնյության ժառանգները նրանք չեն, ովքեր որ գենետիկորեն Գրիգոր Լուսավորիչից են գալիս, գենետիկորեն կապված են այն մեծամեծ հայրերի հետ, սուրբ հայրերի հետ, նույն երկրից են, այլ նրանք, ովքեր որ կրում են այդ հավատը, ոչ այդ ծոմապահությունը ընտրեցի ես, ոչ էլ ցանկացած ձեր մարմինների տանջանքները, ասում է Տերը, այստեղ պետք է մենք նշենք, նաև հետագայում ավելացնում է, թե եթե ձեր պարանոցը կորացնեք, էլ քուրց հագնեք, մոխրի վրա էլ նստեք, դա ինձ համար ընդունելի չէ, պետք է այստեղ ասել, քանի որ շատերն են մարմնական պահեցողության դեմ կռվում, այսպես ասենք, կամ ճգնությունների, մարմինը նեղությունների տալու դեմ կռվում, տանելու դեմ կռվում, սա ոչ թե արգելում է պահեցողությունը, ծոմապահությունը, ճգնությունը, այլ այսպիսի ճգնության դեմ է Աստված, այս կեղծ ճգնության դեմ է Աստված, եւ հետագայում Աստված մեզ պարզաբանում է, որ նայր դիմացինիդ, նայր ընկերոջդ, հարևանիդ, նրան ում կողքով, որ դու ամեն օր ճանապարհով անցնում ես, քո ենթակային, այն տկար մեկին, այրի մեկին, ամուսնուն կորցրած մեկին, միայնակ ծերին, նայր, եւ տես, որ նրա համար Քրիստոս Աստված իր կյանքն է տվել, որպեսի փրկի նրան, քո եսը պաշտելուց հերացիր, պահք պահիր քո եսից, մոտեցիր Աստված պաշտության, եւ քանդիր անիրավությանդ հանգույցները, գիտեք, ինքնախապիությունը ամենամեծ անիրավությունն է, խորտակիր վաճառականիդ խարդախությունները եւ բռնությունը, ինչ է նշանակում վաճառականիդ խարդախությունը եւ բռնությունը, կարաս անում ես, սա վաճառականություն է, կարելի ասել, ինչ է նշանակում վաճառականություն, առաջարկ եւ պահանջարկ, ձևավորվում է գին, եթե ես ունեմ ապրանք, այսինքն զոր եղել եւ պահանջարկը շատ է, իմ ապրանքը կարող եմ աստղաբաշխական գներով դնել, եւ նա ով ունի պահանջը, նրան նեղը գցելով, թեկուզ վարկերի եւ այլ եւ այլ եւ այլ, գա եւ այս իր համար, ինձ համար չէ, իր համար կենսական այս ապրանքը վերցնի, իր համար ճակատագրական, այսպես ասենք, պայմաններով վերջացրեք ձեր հնարավորություններից օգտվել, վերջացրեք, կարևոր չէ, թե մարդը ինչ հնարավորություն ունի, կարևորը մարդը ինչպես է գործում, փառք ասում, որ մարդիկ շատ հնարավորություններ չունեն, սրա մասին է ասում, թե դեն գցիր քո վաճառականությունը, քո շահի հետևից վազելը,
աղքատին կերակրելը, մերկին հագուստ տալը, անոթևանին օթևան տալը մարդու շահից վաճառականության շահից չի բխում, այլ հագուստը վաճառելը, ուտելիքը վաճառելը, օթևանը վաճառելը, սա է մարդու շահից բխում եւ սա տարածված է մարդկանց մեջ։ Հնարավորություն ունեմ, անում եմ, ում եմ խանգարում, քո եղբոր հանդեպ ես անում։ Ներիր եւ արցակիր նեղյալներին եւ պատրիր անիրավ մուրհակները, լույսը անջատել են մեր մոտ, հովարային անջատումները լինում, լավ չի երևում, պատրիր անիրավ մուրհակները, այսինքն գիտենք Պեպոյի պատմությունը, այսօր էլ մարդիկ մեկը մի լավություն անում մեկին, եւ այս մարդը սաղ կյանքի հետ լավության տակ ամնում, ինչ էլ անում ա, կարծես թե չի ստացում, պետք չէ, լավություն արի, մոռացիր։ Քաղցածներին բաժանիր հացդ, պահքի մասին ա, անոթևան աղքատներին տարտունդ, մեկ մարդ տեսնելից զգեստավորիր նրան, սակայն ոչ քո զավակի հաշվին։ Պահքը չենք պահում մեր զավակի հաշվին, բարություն չենք անում մեր զավակի հաշվին։ Եթե քրիստոնյա ենք, քրիստոնյա ենք թե տանը, նախ եւ առաջ, հետո նոր դրսում։ Քրիստոնյա ենք նախ մեր ընտանիքի անդամների համար, հետո նոր դրսինների համար, այլապես մեր քրիստոնեությունը կեղծ է, այլապես մենք կձևացնենք մեզ մի ժողովուրդ, որ Աստծուն ճանաչում ենք եւ Աստծուց էլ պահանջներ ենք ներկայացել Աստծուն, սակայն մենք Աստծո ժողովուրդը չենք։ Եվ եթե այսպես վարվի մարդ, ասում է Տերը, այգաբացի նման կծավալվի քո լույսը, այգաբացը կամաց-կամաց սենց բարձանում ա, սկզբից սարերն են կարմրում, հետո ընդհանրապես շեների մեջ եկեղեցիների խաչերն են կարմրում, լուսավորվում եկեղեցին եւ մնացած տներ, ծավալվում ա լույսը, խավարը ցրվում ա, եթե այդպես վարվի մարդը այս բարի օրինակներով, նրա լույսը, նրա քրիստոնեության լույսը պետք չի քարոզել, պետք չի կանգնել եւ ասել ես քրիստոնյա եմ, աստվածաշունչ այսպես պետք է լինի, այնպես, ոչ, քո լույսը կծավալվի այդպես հանգիստ, մարդկանց տալով լույս եւ ջերմություն, արագորեն պիտի ապաքինվես, պիտի լինես աշտարակները վերակառուցող քաղաքի նման, պիտի ծաղկես, պիտի բարգավաճես Աստծո օրհնության տակ, եւ տեսնելով պիտի ասեն Աստված նրա հետ է, եթե ասում ենք Աստված մեր հետ չէ, Աստված չի լքել մեզ, մենք ենք լքել նրան։ Քո արդարության պտուղները քո արջևից նախապես պիտի գնան, դու չի պիտի պահանջես, որ արդարացի Աստված թողին պտուղները տա իմ արած արդարության համար, Աստված արդեն քո արդարության համար քո պտուղները պիտի տա, նախապես, միչև բերանդ բացելն, ասում է Տերը, ես պետք է լսեմ քեզ եւ պետք է տամ քեզ, եթե այս ամենը չի լինում, ոչ թե Աստված չար է, քավ լիցի, օրհնյալ է Աստված, այլ մենք ենք հեռացի Աստծուց։ Եթե Աստծու օրերին քո կամքը չկատարես եւ մարմնիդ հանգստի փոխարեն պատվես Աստծու օրերը, այն ժամանակ կարող ես ապավինել տիրոջը։ Աստված ստեղծեց շաբաթը, օրը, ամեն ինչը, տվեց մարդուն, իրենն էր տվեց մարդուն, եւ մարդն ասում է, այն մեկ օրը, կիրակի մեկ օրը ես Աստծուն չեմ տա, էդ էլ թող մնա ինձ, որ երբեսի ես հանգստանամ, ասում է, եթե Աստծու օրը, Աստված է ասում, եթե քո օրերը, իմ օրը գոնե կիրակի օրը, տոն օրերը Աստվածային, տերունական տոն օրերը, քո մարմնի հանգիստը չփնտրես, այլ պատվես տոն օրերը, ապա պիտի լինես իմ ժողովուրդը։ Ուստի սիրելիներ, մենք բազում օրինակներով կարող ենք խորհել եւ տեսնել ճշմարտություն այս խոսքերի։
կարդանք Եսայի մարգարեի մարգարության 58-րդ գլուխը և խորհենք, նա մեզ շատ բան ունի տալու և մեր ժողովրդին հատկապես, թող Աստված օրհնի ձեզ։